կարճ կներկայացնենք Դավիթ Տոնոյանի համար ինչու եք երաշխավորություններ բացում։ Չեմ մեկնաբան։ Իշխանությունը կողմ է, թե դեմ եք գնացել։ Չեմ մեկնաբանում։ Ինչ եմ ուզում։ Ինչու եք վստահ, որ արդար է Դավիթ Տոնոյանը։ Իսկ զբանը ասել եմ անձնական վերաբերմունքը։ Ընկերն է ձեր, դրա համար եք ճանաչում, պան Գրիգորյան։ Բան վերաբերմունք։ Իսկ ո՞նց էր տեսակետը իշխանության ներս։ Դա բացարձակ իրականում կապ չունի։ Եթե պարզվի, որ իսկապես մեղադրանքը իրականությանը համարում է, ուրեմն առաջի դատապարտողը ես եմ լինելու։